Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բազմիցս հայտարարել եք, որ անուն ձեր պատկերացրած խաղաղության պատրաստ եք զիջումների, բայց չգիտեք այդ զիջումների ծավալը։ Եվ իրապես, այս ընթացքում ձեր գործողություններով ապացուցեցիք, որ անդերդվելի եք ձեր այդ որոշման մեջ։ Հիմա հարցս. Արդյոք այժմ դուք պատկերացնում եք այն գինը, որ Հայաստանի Հանրապետությունը և հայ մարդը պետք է վճարի հանուն այդ խաղաղության, որը ձեր իսկ արձանագրմամբ երաշխավորված չէ, և դուք էլ ինքներդ կասկածի տակ եք դնում դրան իսկությունը։ Եվ զիջում ասելով, նկատի չունեմ միայն տարածքային զիջումները, այլ նաև սահմանադրության հետ կապված փոփոխությունների, հրամայականը թշնամու կողմից, արժի համակարգային ինքնության հետ կապված խնդիրները, որոնք բարձրացվում են, և այլն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Սահակյան, հարցի համար, և պետք է ասեմ, որ շատ դիպուկ տեղին խփեցիք և շատ դիպուկ հարց տվեցիք, որովհետև այո, 2018 թվականից ամենամեծ պրոբլեմը, որի իմ ընկալմամբ, որի հետ ես և մենք առնչվել ենք, Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ կապված, հետևյալն է եղել, որ 18 թվականի ապրիլի դրությամբ մի իրադրություն ենք ունեցել, որ մենք անխուսափելիորեն պետք է գնանք զիջումների ճանապարհով կամ պատերազմի ճանապարհով, արդեն Սերժ Սարգսյանի ասած այդ տրամաբանության մեջ։ Եվ ես ինձ այդ հարցը տվել եմ, ասել եմ լավ, այս զիջումը անենք, այն զիջումը անենք, այն զիջումը անենք, այն զիջումը անենք, այն զիջումը, որտեղ է կանգնելու այս զիջումների բանը, զիջումների այս ընթացքը։ Եվ չեմ ստացել, եւ չեմ կարողացել պատասխանել այդ հարցին։ Եվ հիմա ձեր հարցի երկրորդ մասն էլ է շատ դիպուկ։ Բա հիմա ես այդ հարցի պատասխանը ունեմ։ Այո, ես այդ հարցի պատասխանը ունեմ։ Եվ այդ հարցի պատասխանն է Հայաստանի Հանրապետության 29,743 քառակուսի կիլոմետրը։ Հասկանում եք, այն ժամանակ բոլոր առումներով ոչ թե շատ դժվար էլ ինձ համար անհնար կլներ, որ ես այն իրավիճակում չնայած երևի ճիշտը դա կլներ։ Ճիշտը դա կլներ, որ ես ինքս դրա համար շատ-շատ եմ մեղադրում, որ պետք գայ ասեի ժողովուրդ, առնվազն ազգային ժողովին դռնփակ ռեժիմով, որ մենք պետք է համաձայնվենք, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում պետք է լինի ինքնավարություն, այն տրամաբանությամբ, որ լինի ոչ միայն հայկական, այլև ադրբեջանական միավորը, համատեղ կառավարում պետք է լինի, և մեր զիջումների սահմանը պետք է լինի մեր 29,743 քառակուսի կիլոմետրը։ Ես սա ասում եմ, բայց նաև ինքս իմ մեջ հիմա զուգահեռ ասում եմ, որ ոչ իմ լեզուն կպտտվեր այն ժամանակ տենց բան ասեի, ես ինքս ինչ չեմ կարացել դրա մեջ համոզեմ, ընդ որում ես համոզված եմ, որ եթե ես ինքս ինձ համոզեի, ձեզ կհամոզեի, բայց պրոբլեմն է նա, որ ես ինքս ինչ չեմ կարեցել համոզել, և դա իմ ամենամեծ սխալն է և ամենամեծ ձախողումն է, որովհետև այո, պետական գործիչը պետք է հասկանար, որ այդ ամեն ինչը պետք է վերցնի իրա վրա, և ես այսօր դրա համար եմ անում դա, որովհետև ես հասկանում եմ, որ պետք է ես վերցնեմ իմ վրա, որովհետև եթե ես չվերցնեմ, ուրիշ ոչ մեկ չի վերցնի ամենայն հարգանքով, կամ դա իմ պարտքն է, որ ես վերցնեմ։ Արձագանք, պատասխանը ձեր հետևյալն է, 29,743 քառակուսի կիլոմետր։ Հա, եվ կներեք, ոչ մի միակողմանի զիջում տեղի չունեց։ Ես նշեցի, որ հարցը չի վերաբերվում միայն տարածքային խնդիրների զիջումների։ Ակնհայտա, որ թուրք-ադրբեջանական տանդեմը մեր ինքնության հետ կապված խնդիր ունի, և դուք էլ բարձրաձայնել եք այդ խնդիրը այս ամբիոնից մի քանի անգամ,
մեր պատմության հետ կապված, մեր շարունակության հետ կապված, մեր տեսակի հետ կապված խնդիր ունի։ Հիմա այս զիջումների մեջ դուք միչև ուր եք պատրաստ գնալ, միչև որտեղ այդ տեղը, որ հասկանալու եք, որ վերջ, էլ չկա զիջելու, էլ չկա շարունակելու, թեկուս հանուն իշխանությունը պահելու։ Ես ձեր հարցին արդեն պատասխանեցի, 29,743 քառակուսի կիլոմետրը, բայց այն ձեր հարցի առաջին մասը ինձ հնարավորություն տվեց, որ ես մի կարևոր թեմայի էլ անդրադառնամ, բայց թեման մի քիչ երկար կտևի, չեմ էլ ուզում կիսա, լավ, ենթադրում եմ հարց, այդ շատ կարևոր հարց, էլի, այս արձագանքն էլ շատ դիպուկ, որովհետև դուք ասցիք, որ կան երկրներ, որոնք վիճարկում են մեր ինքնությունը եւ այլն եւ այլն եւ այդպես շառնակ։ Այո, դա պրոբլեմա եւ դա շատ լուրջ պրոբլեմա, բայց իմ ու ձեր տարբերությունը ինչի մեջ է, կամ ընդհանրությունը ինչի մեջ է, ընդհանրությունը նրա մեջ է, որ ես դա չեմ ժխտում, տարբերությունը այն է, որ ես հասկանում եմ, որ դա հարց է, որը ես պետք է լուծեմ։ Դուք բարձրացնում եք ընդդիմությունից այդտեղից վերցրած այդ հարցը, որը ճիշտ հարց է, օբյեկտիվ հարց է, այդ հարցը վերցրել եք եւ այդ ճոճում եք այդ հարցը իմ ուղությամբ, ճիշտ եք անում, լավ եք անում, բայց ես չեմ կարա այդ, ես ձեզնից 7 ամիս առաջ, ինչպես ասացի, ես ինքս եմ այդ հարցը վերցրել եւ ճոճել իմ ուղությամբ, եւ եկել եմ այս հարցի, բայց լավ, այս հարցը ով է լուծելու, ո՞վ է լուծելու այս հարցը։ Եվ ես ասել եմ, դու ես լուծելու այս հարցը, որովհետև ոչ թե նրա, որովհետև դու ես Հայաստանի Հանրապետության վարչապետը, ուրեմն գնաք թի լուծում, ոչ միայն ես, նաև մեր գործընկերները, նաև մեր գործընկերները, եւ ես հետո եկել եմ մեր գործընկերների մոտ, կառավարության կողմ, ասել եմ, ո՞վ է լուծելու այս հարցը, ժողովուրդ, մենք ենք լուծելու, այո, մեզ պետք է հայհոյեն դրա համար, մեզ պետք է ասեն դավաճան, եվ էլի բաներ, բայց եթե ոչ մեկ չուզեն այդ պատասխանատվությունը, լնի այս երկիր կգնա տենց, կլնի են ինչ-որ, ինչից դուք վախենում եք և ինչից ես էլ եմ վախենում, բայց մենք վախով չենք առաջնորդվում, մենք ընդհակառակը այդ ռիսկերը կառավարելու, ես էլ եմ ասում, ձեր բարձրացրած ընդդիմությունից այսօր երկու հարց է, ինչ է, ոնց որ է, առնվազն երկու հարցը շատ դիպուկ 10-ի խփող հարցեր են, եւ այդ հարցերի պատասխանն է այսօրեն ինչ որ մենք անում ենք, մեզ տալով այդ հարցերը, մենք ենք մեզ տվել այդ հարցերը, բա ի՞նչ ենք անելու, եւ այս պատասխաններն ենք ձևակերպել։ Ես հասկանում եմ, որ սա ձեզ հիմա համար խորթանջում, որովհետեւ քիչ ենք խոսում, որովհետեւ այ 5-6 անգամ առաջարկ եղել եկեք, ասել եք, թող գա պատասխանի, ասել եմ, գամ պատասխանեմ, կլինի փակ ռեժիմով պատասխանեմ, ասել եք, չէ, պետք է գաս բաց ռեժիմով, հիմա բաց ռեժիմով պատասխանեմ, այնքան, ինչքան հնարավոր է պատասխանել բաց ռեժիմով, շնորհակալ եմ։